Սերբիայի նպատակը Կոսովոյի ռիմի տարբերակի կրկնությունն է, այս մասին Reuters-ին տված հարցազրույցում հայտարարում է Կոսովոյի նախագահ Հաշիմ Թաչին։ Կոսովոյի ղեկավարի այս հայտարարության դրդապատճառը Բելգրադի և Պրիշտինայի հարաբերություններում վերջին օրերին նկատվող լարվածությունն է, այն ծագեց շաբաթօրը, երբ պաշտոնական Բելգրադը փորձեց վերականգնել երկաթուղային մարդատար ուղևորափոխադրումները Սերբիայի և Կոսովոյի հյուսիսում գտնվող առավելապես սերբերով բնակեցված Կոսովսկա Միտրովիցա քաղաքի միջև։ Սերբիայի նպատակը Ռուսաստանի կողմից նվիրաբերված այդ գնացքը օգտագործելով Կոսովոյի հյուսիսային շրջանները երկրի հիմնական հատվածից անջատելն ու Սերբիային միացնելն է, դա Ղրիմի մոդելն է, պնդում է Թաչին։ Բելգրադի և Կոսովոյի սերբաբնակ շրջանների միջև երկաթուղային ուղևորափոխադրումների վերականգնումն ալբանական կողմի դժգոհությունը հարուցեց նախևառաջ այն պատճառով, որ սերբական իշխանությունները փորձեցին զուտ տրանսպորտային այս նախաձեռնությունն օգտագործել քաղաքական նպատակներով։ Ռուսաստանից գնված արագընթաց գնացքը ձևավորվել էր Կոսովոն Սերբիայի տարածքն մակագրություններով արված աշխարհի 21 լեզուներով։ Բնական է, որ դա հարուցեց պաշտոնական Պրիշտինայի խիստ դժգոհությունը և ալբանական իշխանությունները թույլ չտվեցին Բելգրադից ժամանող շարժակազմին հատել Կոսովոյի սահմանը։ Միջադեպից անմիջապես հետո Սերբիայի նախագահ Տոմիսլավ Նիկոլիչը անվտանգության խորհրդի իստրավիրեց, որից հետո հանդես եկավ մի շարք կոշտ հայտարարություններով, չբացառելով անգամ իրադարձությունների զարգացման ամենաանբարենպաստ ուժային տարբերակը։ Եթե ալբանացիները սկսեն սպանել սերբերին, ապա մենք կմտնենք Կոսովո, միայն բանակը չէ, առաջինը ես կգնամ, հայտարարում էր Սերբիայի նախագահը։ Սերբիայի ղեկավարի համոզմամբ Կոսովոյի իշխանությունները գնացքի շուրջ սկանդալն օգտագործում են երկրամասի հյուսիսում, նախևառաջ Կոսովսկա Միտրովիցա քաղաքում բնակվող սերբական փոքրամասնության վրա հավելյալ ճնշում գործադրելու համար։ Եթե Թաչին սպառնում է, որ ալբանական ուժերը մուտք կգործեն Միտրովիցա, եթե Կոսովոյի վարչապետը հայտարարում է, թե հատուկ նշանակության ջոկատները Բելգրադից եկող գնացքի մուտքը Կոսովո կասեցրել են համաձայնեցնելով այդ քայլը արևմուտքի հետ, ապա մեզ համար ակնհայտ է, սերբերը հայտնվել են երկընտրանքի առջև, համակերպել ստեղծված կացության հետ կամ էլ պատերազմել։ Կոսովոյի իշխանությունների համոզմամբ Բելգրադից հնչող այս հայտարարությունները միանշանակ պատերազմի սպառնալիք են։ Բելգրադը պատերազմի կոչերը հնչեցնում, մենք սակայն հակադարձում ենք խաղաղության ուղերձով։ Տարածքային կամ ազգային պարակտումների կոչերին ես հակադարձում եմ բարիդրացիության և համագործակցության կոչերը, ինչպես նաև ինտեգրումը ՆԱՏՕ-ին և Եվրամիությանը։ Ինտեգրումը ՆԱՏՕ, ինտեգրումը Եվրոպյան, վիճինսի լեբաշունեմ։